Հա, լավ, թողեցի ապրես։ Հա, նայ, իմ տան հետևն է, ճիշտ կողը։ Լավ, մերս։ Այսի դնենք ստեղ։ Բարև բոլորին, ես մեկը ծոնում եմ, այսօր ես որոշեցի անել մի բան, որը ոչ ոք դեռ չի փորձել։ Ես կցանկանամ 24 ժամ, ավելի ճիշտ, կցանկանեմ 24 ժամ խորը խոսում, կանցկացնեմ ավելի ճիշտ, խորը խոսում Minecraft-ում։ Չեմ կարող վեր բարձրանալ, չկան գյուղացիները, չկան ընկերներ, մենակ ես ու խորը փոսը։ Ոտ։ Մինչ անցնենք վիդեոյին, կխնդրեի դնեք ձեր լայքերը, բաժանորդը տվեք արեքին, որպես շատ շուտ հասնենք 100 բաժանորդ։ 100 բաժանորդի շատ քիչ է մնաց, հասկանում ես։ Մենք տես վերցնում ենք մեր պետքական վեշերը, այստեղ խնձոր, այլապես խնձորը չենք վերցնի, գյուղացին ինձ ասաց, այնտեղ բան կա, ուտելիքները կան, բայց դե չգիտեմ։ Ոտ, էսի վերցնենք, թուրը վերցնենք ու всё։ Հիմա ես գալի հենց մի բանից էլ հագնել, գնալ, արդեն գալ, մտնել, ինչ փոս է, ինչ է, կա սրա հետ էլ, ախ, ինգա մեջը ժողովուրդ։ Լավ, առաջարկում եմ սկսենք մեր 24 ժամը։ Ոտ, հələ մի վայրկյան, ժողովուրդ, հենց նոր ես հասկացա, որ ոչինչ չունեմ, ոչ քար, ոչ ուտելիք, ոչ լույս, միակ տարբերակը փորել դեպի ներքև ու գտնել ռեսուրսներ, մինչև սովամահ չդառնամ։ Ես առաջարկում եմ, գիտես ինչ անենք։ Հələ մի վայրկյան, եկեք այստեղից փորելով եթանք, գոնե մի հատ բան գտնենք, շախտը բան գտնենք, գոնե ուտելիք էլ քանդենք, բան անենք, մինչև այդ մեր 24 ժամը անցնի։ Ինչ լավ առաջարկ չի, բայց մի տեսակ դուրս չի գալի, բայց դե չգիտեմ, է, անենք էսի, թե չէ։ Լավ, հələ եկեք մի քիչ պրոստը իջնենք ներքև, տենենք ինչ կա ներքևը, կա ոչխար բան գտնենք, գոնե ինչ բան գտնենք։ Ես չկա, ամեն բայ լավ անել։ Ոչ, ստե հետաքրքիր ուրիշ բան չկա, եկեք հենց բարձրանանք վերև։ Ստեից արդեն վախենում եմ։ Ահա։ Այս քարերին դե հավաքեցի, որտեվ ես դե քարերին չեմ անելու։ Հիմա ստե քանդենք, սենց դնենք, դու սիրուն ալի։ Ես մաս չգիտեմ, թե այդ գյուղացին թողել է, որ գնամ շախտը բան քարդնեմ, բայց դե չէ, ես հողը ինչա։ Լավ է, ժողովուրդ, չգիտեմ ինչ անենք, մի քիչ սպասենք, տենենք, երբ է այս 24 ժամը անցնելու։ Արդեն ստեղ օդ էլ չկա, չեմ էլ կարող շրջել, ստեղ էլ կառապատը քանդեցին, այս կողմից տակ։ Ահա, մի հատ սենց անենք։ Ոտ էլ չգիտենք էլ լույսը անցնում ա, թե չի անցնում։ Ոտ, չգիտեմ, ժողովուրդ, հələ սպասեք, դրանք ինչ ենք անում։ Ոտ, ոտ։ Դրանք երբ որ լույս բան են գնում, ավելի ճիշտ մութ են գնում, որ դուրս գանք ստեից, 24 ժամը պրծնի։ Չգիտեմ, է ժողովուրդ, մինչև էս գիշերը ընկնի, մի բանով զբաղվենք, չգիտեմ։ Եկեք իջնենք, է, եկեք իջնենք ներքև մի քիչ։ Բանա տնենք, ինչեր կան ներքևները։ Նման բան, կրիպեր բան էլ չլինի, կմբան, խոսք իմ ընկնենք մի հատ շախտը, չգիտեմ։ Չգիտեմ, է ժողովուրդ։ Չէ, ավայ սենց զբաղվելով իջնում ներքև, հելնում եմ վերև։ Սենց բան չէ։ Ոտ, էй, լավ, այսպես կանեմ ես, ոտ, այստեղ կքանդենք, օպա, այսպես սենց կքանդենք, օպա, էս էլ, հոպա, ի, հա, ստեղ ենք դնում, նու վերջ, չգիտեմ, ժողովուրդ, էս լույս չգիտենք, ինչ է ալնելու, ոտ։ Էհ, ժողովուրդ, չգիտեմ։ Անձրև գալը, սկսեց անձրև գալը, էլի չգիտեմ։ Ու արդեն մութն էլ անգե, մնացել է ինձ 2 րոպե, ժողովուրդ, 2 րոպե էլ ենք դիմանում ու վերջ, առաջարկում ես 2 րոպեն գոնե այս կարավաթի այս մյուս սերի վրա պառկենք։ Այսենց ոտս գցենք ինքոմի վրա, այս մեջ պառկենք, մինչև 2 րոպեն անցնի։ Այսպես մի քիչ պառկենք, ժողովուրդ։ Տեսնենք երբ է 2 րոպեն անցնում։ Ախ, ախ, էլ մի վայրկյան ես։ Ես ունեմ ես, ես ինչ նույնս է։ Գյուղացի։ Ексորը, բոլոր, հա, էլ եմ, ինչ ա եղել։ Դու ո՞ր գնացել ելի վերդին։ Ոնց թե ո՞ր գնացել եղել։ Այ, ես չեմ կարող այս բանը, ինչ ես խոսում։ Ոնց եմ ուշը գնացել։ Հա, հա, ուշը գնացել եմ։ Լավ, պրծա քեզ ես օգնեցի։ Ի խփել ինձ։ Լավ, չեմ խփի, բայց հաստատ լուրջ ես ասում։ Հա, բերել լուրջից է դու ուշը գնացել եմ եղել։ Ժողովուրդ, ժողովուրդ, էս գյուղացին ինձ փրկեց։ Ես խորը փոսի մեջ ուշը գնացել եղել, որ 2 րոպե պառկեմ, հա, 2 րոպե մնացել ու ուշը գնացել եղել։ Լավ, փոսը վտանգ էր, բայց ես ապրեցի, եթե ուզում եք, ես փորձեմ 24 ժամ ապրել լռան գագաթին կամ մեթերում, գրեք կոմենտներում։ Լայք, բաժան կտրվել ու կտեսնենք հաջորդ վիդեոյում։ Շնորհակալություն հայտնենք մեր գյուղացուն, բոլորին, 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 հաջող ու